Կարիքների համար մեկ խոսքով եմ ուզում միասին նայենք Մատթեոս 6-րդ գլուխ 8-րդ խոսքը, որ ասում է. Արդ նրանց մի նմանիք, որովհետև ձեր հայրը գիտե, թե ինչ բաներ պետք են ձեզ, ձեր նրանից խնդրելուց առաջ, արդ դուք այսպես աղոտք արեք, մեր հայր, որ երկնքում ունես, սրուկ լինի քո անունը, թող գա քո թագավորությունը, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Այսօր ուզում եմ խնդրեմ, որպեսզի կանգնենք մենք ոտքի և միասին մեկնենք մեր ձեռքերը, գիտեք, որ այստեղ մենք ունենք բավականին կարիքներ, դրանք գրված են մեր պրոբլեմները, մեր խնդիրները, մեր դժվարությունները, բայց այս բոլորը իրենք իրանցից ներկայացնում են ելք մեր ստեղծված ամեն իրավիճակներից։ Ես հավատում եմ սրան, որ պրոբլեմը դա իր միջոցը, որ մենք կարողանանք ունենանք ավելի մեծ վկայություններ։ Ամեն։ Եկեք բարձրացնենք մեր ձեռքերը եւ օշնենք այս կարիքները եւ խնդրենք պատասխաններ։ Հայր Հիսուս Քրիստոսի անունով գալիս եմ քո առաջին Աստված։ Քո խոսքն ասում է, որտեղ երկուսը եւ երեքը հավաքվեն իմ անունով, ես նրանց մեջ եմ, հայր։ Շնորհակալ եմ քեզանից, Տեր, որ դու ես ճանապարհը, որ դու ես ճշմարտությունը, որ դու ես դուռը, իմ Աստված։ Եվ երբ որ քո դուռը բացվում է, իմ Աստված, այնտեղից չի գալի մեկ պատասխան, այնտեղից գալիս են պատասխաններ շատերի համար, Տեր։ Խնդրում եմ, որպեսզի դու նորոգես ամեն մի կարիքավորի, իմ Աստված, ամեն մի կարիքավորին, իմ Աստված, ազատագրես, իմ Աստված, բժշկես եւ զորացնես, իմ Աստված, եւ ամեն մեկը թող տեսնեն իրենց հրաշքը, իմ Աստված։ Մենք հրճակում ենք, որ դու ես մեր ամեն մեկի ամենակարող Աստվածը, Տեր, որովհետեւ մեր ծասելիքները քեզանից է, իմ Աստված։ Մեր աչքը միգուցե չհավատա, իմ Աստված, մեր աչքը չտեսնի այն ամենը, ինչ որ պիտի կատարվի, Տեր, բայց մենք ունենք քեզ, Տեր, որ դու բացելով, թափելով քո օրհնությունները, իմ Աստված, քո պատասխաններն ես բերում մեր կյանքերում։ Հիսուս Քրիստոսի անունով աղոթում եմ այս բոլոր կարիքների համար եւ խնդրում եմ, թող քո կամքը լինի այս մարդկանց կյանքերում, Տեր, որտեղ քո կամքը կատարյալ է, իմ Աստված, քո կամքը, իմ Աստված, տեղին է, ժամանակին է, իմ Աստված, նաման խնդրում եմ, թող ամեն մեկը, Տեր, ստանան իրենց պատասխանները, թող քույրերը, իմ Աստված, տեսնեն, թող կաղերը քայլեն, թող ուղղակի բժշկություններ տեղի ունենան Հիսուս Քրիստոսի անունով, ազատագրումներ տեղի ունենան, մարդիկ զորություններ ունենան, իմ Աստված, թող ամեն մեկի հավատքը բարձրանա, իմ Աստված, որ ամեն պատասխան, ամեն հարց ունենան
Հիսուս Քրիստոսի առնով փառք պատի, որին հավիտյան արժան ես։ Ամեն։ Հալելույա։ Մաղասում։ Այսօր զոհաբերության խոսք ունեմ, որը ուզում եմ սկսել Օֆսեի մարգարեությունից։ Օֆսեի 6:6 համարը, որովհետև ողորմություն եմ ուզում, եւ ոչ թե զոհ, եւ Աստծո գիտություն, քան թե ողջակեզներ։ Ամեն։ Առաջի հերթին Տերը մեզնից, որպես քրիստոնյաների, առաջի հերթին մեզնից ուզում է ողորմություն եւ ոչ թե զոհ։ Երբեմն մեզ համար ավելի հեշտ է կարիքավոր ենք կամ ինչ որ զոհի Աստուն թեկուզ զոհ մատուցել գումարի տեսքով, բայց դժվար է մեզ համար ներել մեկին կամ փոխել մեզ, ինչ որ մեղքից հրաժարվել, ինչ որ մի բաց սովորությունից հրաժարվել։ Ամեն մեկս գիտենք մեր ներսը, մեր մեղքերը, մեր, չգիտեմ, մեր սխալ բնավորության գծերը միգուցե։ Բայց առաջի հերթին Աստված մեզանից պահանջում է ողորմություն։ Աստված ուզում է մեզնից ուղիղ սիրտ, հետո նոր զոհ, որպեսզի Տիրոջը հաճելի լինի մեր կատարած զոհերը։ Ուզում եմ կարդալ Եսայի մարգարեության 1:11-ը։ Ինչ պետք է ինձ ձեր զոհերի շատությունը, ասում է Տերը։ Հալելույա։ Ես կշտացեն եմ խոյերի և ողջակեզներից և պարարտների ճարպից, և զվարակների ու ոչխարների ու նոխազների արյունը չեմ ախորժում։ Երբ որ գալիս եք իմ երեսը տեսնելու, դա ով է պահանջում ձեր ձեռքից, կոխոտել իմ սրահները, այլևս ունայն ընծաներ մի բերեք։ Հալելույա։ Եթե ուզում ես քո զոհը հաճելի լինի Տիրոջը, առաջի հերթին քո նայիր ներսդ, նայիր սիրտդ, քննիր քեզ, քո լավ ու վատ կողմերը, եթե ունես վատ կողմ, որը հարմար չի Տիրոջը, ախորժելի չի Տիրոջը, փոխիր քեզ ու նոր զոհիր, որպեսզի հաճելի լինի Տիրոջը քո զոհը։ Առակած 21:2-ում մարդիս ամեն ճանապարհը ուղիղ է իր աչքի առաջին, բայց սրտերը կշռողը Տերն է։ Ամեն։ Եթե անգամ չես տեսնում քո թերությունը, խնդրիր Տիրոջը, Տերը քեզ ցույց կտա քո թերությունը։ Ամեն։ Եվ նոր զոհիր, ինձ համար քրիստոնյա եւ զոհաբերություն բառերի մեջտեղ ես ունեմ հավասարության նշան։ Ես դնում եմ հավասարության նշան այդ երկու բառերի մեջ, որովհետև մեկը առանց մյուսի գոյություն չի կարող ուղակի ունենալ։ Եթե դու պատրաստ ես քո անձը, քո եսը զոհելու, Տիրոջը հաստատ հաճելի չեն քո զոհերը, ողջակեզները։ Ամեն։ Չես թողնում մենակ, մշտապես
գալիս ես Տեր, շնորհակալ ենք քեզ։ Հալելույա քեզ։ Հալելույա քեզ։ Օրոբալա շեյան դերաբի դու դու շոբի դու ֆեյան դերաբալա շեյան դեր։ Օրոբի դու դու շորոբի դա ֆեյան դերաբալա շեյան դերաբի դու դու շոբի դու ֆեյան դեր։ Հալելույա քեզ։ Հալելույա, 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 հալելույա։ Ընդունիք բոլոր փառքերը, ընդունիք բոլոր փառքերը։ Մենք խոնարհեցնում ենք բոլոր փառքերը ոդքերի դարչև Տերս։ Հալելույա։ Հալելույա մեր Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, եւ բոլորս ասենք ամեն։ Հալելույա մեր Աստուծո, հարգելիք նայստեր այդ հարգելիք։ Ողջունում ենք Սուրբ Հոգու քնքշությամբ քեզ եւ խնդրում ենք նստես մի որոշ ժամանակով, ողջունում ենք նաեւ քեզ մեզ օնլայն դիտող, այս Սուրբ Հոգու քնքշությունը թող հպվի քեզ նայստեղ ներկայա Փառք Աստծուն։ Փառք Տիրոջը։ Այսօր ինձ իսկապես Տիրոջ կողմից ողորմությունը եւ շնորհակալ եմ նաեւ Հովիս, որ ինձ վստահում է այս միկրոֆոնը, պատիվ է այստեղ կանգնելը ու ծառայել խոսքով եւ ամեն ինչով։ Փառք Աստծուն։ Այսօր ուղղակի աղոթում եմ եւ խնդրում եմ քեզ, որ դու քո սիրտը ուղորթես եւ հանգստությամբ լսես խոսքը։ Ուրախությամբ լսես խոսքը։ Ես ուրախությամբ եմ լսել Տիրոջից։ Մի քիչ անհանգստանում էի սկզբում, որտեղ մտածում եմ կարող է տել է, չի, բայց հետո հասկացա եւ հատկապես կարևոր զրույցից հետո հասկացա, որ չէ տելնա։ Եվ դրա համար հանգստացա, հանգստությամբ լսեցի խոսքը եւ ուրախությամբ լսեցի խոսքը։ Այս խոսքը ինձ օրտնել է միշտ։ Ես 17 տարիների ընթացքում երևի երկու անգամ եմ լսել այս թեման, բայց ինձ շատ է օրտնել, երևի երկու անգամ։ Մի թեման կարող է շատ լսածեմ, տպավորվել եմ մի երկու անգամը։ Այսօր ինչի մասն եմ ուզում խոսել։ Ես չէ, Տերը մեր հետ։ Վերնագիր եմ դրել, որ Գևորգ եղբայրս ինձ ամեն դեպքում օրտնի դու չաթով, բայց չհարցնես ներվածել, ի վերջո վերնագիրն ինչ դնենք։ Քեզ մոտ թող։ Ոչ թե քեզ մոտ թող, այլ քեզ մոտ թող։ Քեզ մոտիկ թող։ Վերնագիր դա է խոսքի։ Մենք ապրում ենք։ Եվ ապրում ենք ոչ թե մենակ գնում ենք, ինչ որ մի հատ քարանձավի մեջ ենք մտնում մենակ, այլ ապրում ենք հարաբերությունների մեջ, շփման մեջ մարդկանց հետ, ընտանիքում ծնողների հետ, ամուսնու հետ, երեխաների հետ, քույր, եղբայր, եկեղեցում քույրերի, առաջնորդների, մարդկանց, ում մենք Տիրոջն ենք բաժնեկից եղել եւ նաեւ մեր խմբակից են, մեր գործընկերների Տիրոջ մեջ, դրսում տրանսպորտի մեջ վարորդն ենք, ասում հարգելի վարորդ, կլինի չծխեք, շփվում ենք։ Վարսավիրը միշտ որ ամեն անգամ իր մոտ են գնում, ասում են նախորդ անգամ այսպես ի՞նչ էր արել, այս անգամ էլ արա, շփվում ենք, հարաբերություն ենք կառուցում։ Եվ երբ որ շփում անընդհատ է լինում, այն միտքը, որ կարա դու այդ մարդու հետ չլինես մի օր, դա վախեցնում է, դա նեղացնում է քեզ այդ միտքը։ Մենք ընտելանում ենք միմյանց, մենք ընտելանում ենք եւ մենք սիրում ենք իրար։ Ընտելանալը եւ սիրելը դրանք տարբեր բաներ են։ Ես ունեմ ընկերներ իմ կյանքում, հետաքրքիր է, դպրոցից սկսած, իսկ ես 2000 թվին եմ ավարտել, որ մենք ընտելացած չենք, որտեղ մենք մեր ընկերությունը սկսվեց մեր ավարտական երեկոյին, երբ որ մենք դպրոցն ավարտում էինք։ Արաքսի այդ աղջկանն է, չգիտեմ կարող ենք ինձ լսում ա ողջունում եմ իրան։ Արաքսի այդ երեկոյի օրը, չգիտեմ ինչի, որ ինքը միշտ գերազանցիկ է, ես շատ գերակտիվ էի դպրոցում։ Ինքը ասում ինչ ակտիվ ես ավելորդ, դա ասում ինչ գերազանցիկ կրծող ես։ Մենք մեր հարաբերությունը տես չես կպնում, չես ստացվում, բայց երեկոյի օրը մենք իր հետ մի հատ պարեցինք ու հասկացանք, ինչ լավ ընկերներ կլինենք, որ բաց թողեցինք մի 10 տարի, ու 10 տարի մենք իր հետ սովորել ենք։ Ու այդ պահից սկսվեց մեր ընկերությունը մինչև հիմա։ Մենք ընտելացած չենք իրար ես ու Արաքսը, բայց մենք սիրում ենք իրար։ Շատ մարդիկ կան, որոնք գուցե չեն սիրում իրար, բայց ընտելացած են արդեն իրար։ Անտոն դե Սենտ Էքսյուպերի մի հատ գրող կա, ինքը գրել է փոքրիկ իշխանը, հրաշալի գիրք է։ Ճիշտ չի երևի այտենց բան ասել հիմա, այսե օնլայն ենք վերջը, աստվածաշնչից բացի ուրիշ գիրք ինչ եմ խոսում, բայց անկեղծ այնքան եմ սիրում ես այդ գիրքը, այնքան նուրբ բաներ է սովորացնում ընկերության վերաբերյալ։ Եթե կարա կարդացեք, եթե չէ
ջանները ցախի։ Այդ մի հատ միտք, այդ միտքն եմ ասում։ Դու չպետք է մոռանաս, որ ընդմիշտ պատասխանատու ես նրանց համար, բոլոր նրանց համար, ում ընտելացրել ես։ Չի ասում ու սիրում ես, ասում ում ընտելացրել ես, դու պատասխանատու ես դրանց համար։ Ախտաշնչում ման է կա ընտելանալու վերաբերյալ ինչ-որ բան չգտա։ Բայց ես կարդացի, եւ ոնց է Հիսուս Քրիստոսը ընտրում աշակերտներին։ Նա աղոթում էր, դուրս էր գալի, պատահական չեն ընտրում աշակերտներին։ Բայց գիտեք, դրա բոլոր աշակերտները չեն, որ գնահատում էին իրան, եւ ընդհանրապես այնպես չէ, որ բոլորը օրինակելի էին, որ մենք կարող օրինակ դնենք։ Եկեք բացենք միասին Հովհանես 6-րդ գլխի 66-ից 68-րդ խոսքերը։ Հիսուսի աշակերտների շատերը հեռանում են իրենից, որովհետև չեն ընդունում նրա խոսքերը։ Նրա համար ասեցի ձեզ, թե ոչ ով կարող չի ինձ մոտ գալ, եթե իմ հորիզը տրված չլինի նրան։ Սրանից հետո նրա աշակերտների շատերը ետ գնացին եւ այլևս ման չեն գալիս նրա հետ։ Մի հատ խոսքից հետո, որ ճշմարիտ էր այդ խոսքը, շատ աշակերտներ ետ գնացին Հիսուս Քրիստոս ուծյալ փրկչից եւ չեն քայլում նրա հետ, ընկերություն չեն անում նրա հետ։ Հիսուսն էլ ասեց այն 12-ին, մենք փաստորեն կա մահի վրա կան մարդիկ, որ դեռ մնում են։ Միթե դուք էլ եք ուզում գնալ։ Ընկերության ժամանակ, երբ որ մենք ընկերանում ենք, մենք լավ ընկերներ իրար մոտ են թողնում, իրար մոտիկ են թողնում, իրար տուն են թողնում, իրար սրտի մեջ են թողնում։ Այն սահմանը, Աստվածաշնչում գրված է, սահմանը մի գցիր, օձիկը գցի, դրա մասին չի խոսքը։ Ես շատ գիտեմ օրինակներ, որ առաջնորդը եկեղեցում շատ ընդգծված առաջնորդի հետ է տեղի ունենում շատ հաճախ, որ բացում է կյանքը, դնում է սեղանին կյանքը որպես օրինակ, մոտ է թողնում, ինչի է մոտ թողնում, որտեղ սիրում է, վստահում է, որովհետև ինչ է կարծում, աշակերտները Հիսուսի հոտը չգիտեին, Հիսուսի ոտնա ձայները չէին ճանաչում, Հիսուսի հագուստը չէին հասկանում, տեսնես փոխվել է, լողացել է, թե երեկվա շոուն մոտ էին, միասին էին, գիտեին, չէ, տրամաբանության մոտիկ բան եմ ասում, երբ որ դու մոտ ես, շփվում ես, մերձեցած ես, շատ դժվար է լինում հեռու պահելը, դու ընտելանում ես այդ մարդկանց հետ, եւ դու քանի որ ուզում ես, դու ամեն ինչով իրան ծառայես, դու բերում ես, փռում ես, նա շատ հաճախ կարող է գա տեսնի, որ հանկարծ այստեղ սարդոստայն կար, ու լավ, պետք է մի հատ այս տեսանկյունից նայենք։ Շատ հաճախ մարդիկ կարող են վախենան, սարդոստայնը չկանչեմ, չբերեմ, մոտ չթողնեմ, որտեղ սարդոստայն կա, ժամանակ չունեմ այդ սարդոստայնը օրինակի համար մաքրեմ։ Բայց գիտես, մի վախեցի, թող քեզ մոտ գան, թող ինձ մոտ գան։ Ոչինչ, որ մեր տունը գմբծած է, երկու երեխա կա տունը, կարող մի պահ գա կանակնկալի բերեք, տները ասենց ոտնտեղ չմնի ոտ դնելու, դրսա խաղալիք է, մաներ մունը թափած։ Օրը մի 5 անգամ այդ երկու տոպրակը հավաքվում, 5 անգամ դատարկվում, ոչինչ որ տենցա, դու կարող ես անակնկալի բերես, բայց ես պետք է իմ մեջ ուժ գտնեմ, որտեղ ես Հիսուս Քրիստոսն եմ հետևում։ Մարդ կարա լինի որոշակի ինչ-որ մի բան վրի պահած, մի բան այն չղած, մի բան ոչ թե որ նա փնթի է, ոչ թե որ նա չգիտեմ վախ կոտա, այ ուղղակի կարող դու կարող դու նեղվես, լացես, որ հենց այդ պահին մեկ է ինչ-որ մեկը գա, դու պաստո դու վախ կոտ լացում ես, ու դա կոմատ փակ բան, որ փակես, չտեսնեն, թող տեսնեն, դու մարդ ես ու պիտի լացես, թող տեսնեն, տունը պետք է երբեմն քանդած լինի, թափածը, թող տեսնեն, պետք չի վախենալ, թող գնան, թող մենք ճիշտն ասենք, թող գնան, 12-ը մնում է, մյուսները գնացին, Աստված իրանց հետ իրանց կորուստն էր, ով որ մնաց ինքն է այն տիրոջով սահմանված, որ պիտի քո մոտով քայլի, քո կողքով քայլի, պետք չի վախենալ, ընտելանալը սեր չի, ընտելանալ նշանակում է սովորել ինչ-որ մեկին, արժվել ինչ-որ մեկին, միմյանց հետ տևական շփման հարաբերության հետևանքով մտերմությունն է, տևական, ում հետ էլ տևական շփվես, մտերմանալու ես, ինչի՞ բանալ խոսք, ժողովրդի խոսքն է, ասում է բանը, լավ հարևանը բարեկամից լավ է, ինչի՞, որտեղ էլ հարևանը կողքը տա, անընդհատ տևական շփվում ես, իսկ բարեկամը
կավատարի մի 6 անգամ տեսնես, օրինակ, եթե դու չայցելես իհարկե։ Հմտություն, փորձառություն ձեռք բերել վարժվելու մեջ, էլի հմտություն ես ձեռք բերում շփման մեջ։ Մարդու խնամքի սովորել, ընտանի դառնալ այդ կերպ ասած։ Ասենք օրինակ գնաս մի հատ գազանիկի բերես տուն, գազանիկի։ Ու դառնաս ընտանի, ընտանի։ Ասենք ջին, իրոք կատես բնության մեջ, դու մի հատ առյուծին բեր տուն ու ընտանի սարքի։ Կարո՞ղ է մեկ որ լավ չդասյարկես, որոշի քեզ չանգրի, չանչկցի, մի հատ որ շատ մեծնա, կարո՞ղ է մի հատ կծի հիմա լավ։ Բայց որտե՞ղ բնածն այդ իրա մեջի։ Բայց մարդկանց մեջի գազանիկ տերը շուտ են դառնում ընտանին, ես շուտ եմ դարձել ընտանին։ Դե շուտ այդքան է շուտ չէ, բայց ամեն դեպքում։ Մեր իրական ընկերները մեր կողքին կմնան անգամ եթե Աստված կանչի մի բան մեզ անելու, եթե անգամ իրանք դա չեն հասկանում։ Շատ հաճախ մեր կողքին չեն նման մարդիկ, ովքեր Աստված կանչում է մեզ ինչ-որ բան անի, բայց ինքը դա չի հասկանում։ Իսկ ով ասել, որ պիտի բոլորը ամեն ինչ հասկանան։ Աստված կանչել է ինձ դա անելու։ Ես դա անում եմ։ Եթե դու դա չես հասկանում, եթե որոշում ունես չլինելու ինձ մոտ, հիմա ինչ ասեմ։ Ղուկաս 22 գլուխ 28-29-ում ասվում է, որ Հիսուսի ամենամտերիմ ընկերները նրանք էին, ովքեր նրա կողքին եղան մինչև վերջ, մինչև վերջ իր երկրային փորձություններում, երկրային փորձությունները մինչև վերջ խաչը խաչի տակ ոտերը չոքած իրական ընկերներ։ Աստված հաճախ թույլ է տալի ծանր փորձություններ մեր անձնական կյանքում լինեն կամ ծառայության մեջ, որ ստուգի մարդկանց, ովքեր մեր կողքին են, ու ցույց տա, թե ովքեր են իրական մեր ընկերները։ Երբ որ մենք իսկական վատ վիճակում ենք, նեղության ժամանակ ենք, այն մարդկանց մոտ ենք թողել, ով մոտ է եկել, ով տեսնա լաց է լուց, ընկած, կոտրված, սարդոստայնով, կեղտոտ, խաղակնի թափած, թուլություններով հանդերս, թերություններով հանդերս տեսելա ու նեղության պահին տերը թույլ է տալի։ Շատ հաճախ մենք ասում ենք, Տեր ջան, ինչի համար։ Որտեվ է հետո ենք հասկանում, որ մաղում է, մաղում, աշխատանք է տանում Տերը մեր հետ։ Պետք է մի բան անի, որ մի բան լինի։ Ինչ ամեն ինչ մեր կյանքում հիմա հետևանք է, չէ՞, ինչ որ բանի։ Նստած ենք քնած մեռած, ինչ պետք է տեղի ունենա։ Մի բան պետք է լինի մեր հետ։ Մենք պետք է այո ամեն, պետք է գնանք փորձությունների մեջ։ Ինչի համար, որ դուրս գանք։ Ինչի համար, որ Տերը աշխատանք տրի թե մեր սրտի հետ, թե մեր կողքիների հետ, որտեղ մենք միասին մեր հրաշալի Տիրոջն ենք ծառայում, ամեն։ Հինգ շաբթի օրը ով հրաշալի բան ասես, ժամանակով անցածները խորթիներ են, ժամանակով անցածները։ Դա միայն 10 տարին չի, դա 10 տարին մոտ թողած եւ մոտ մնացած։ Շատ բաները աչք փակած, շատ բաներ ներած, կոտրված, բայց ոտի կանգնած, որոշում կայացրած, գլուխը պատին խփելով, բայց առաջ ընթացող այդ որդիներն են։ Եվ առհասարակ ընկերներն են, ոչ միայն որդիները, ամեն։ Շատերը կան մեզ չընդունեն, շատերը, անգամ տարիներով կարող մենք միասին ծառայենք, ես ու մեր իմ հրաշալի 27-28 տարվա ընկերուհին, երևի աշխարհում ամենաշատը տարաձայնություններ ես գիտեք ում հետ ունեմ այսօր։ Իմ 27-28 տարվա հոգևոր քրոջս հետ, նարնեի հետ, այո, նարնեի հետ։ Ամենաշատ տարաձայնությունը ես միշտ իրա հետ ունեմ։ Բայց ես սիրում եմ, եւ մենք ընտելացած ենք, եւ մենք միասն ենք, նոր երկում ենք, որ հիա հետ ենք գնալու երկին։ Երկինք հետ պետք է իրար դինանք, այո, այո։ Իսկական սերը ժամանակ ու տարածություն չի ճանաչում։ Մենք կարող ենք ընտելացած մնանք անգամ տարածության մեջ։ Ես ու Արաքսիկը հանդիպում ենք տարին 2 անգամ, ամռանը եւ ձմռանը։ Այս ձմեռ չստացվեց մեր հանդիպելը, որտեղ ես չկարողացա, ինքն է ճիշտ ասած, դուրս չեկա կոնտակտի դուրս որ գանք, ասես ինքը քաղաքում չէր։ Լինում է, որ տարին 1 անգամ ենք մենք հանդիպում, բայց մեր այնքան ուժեղ է մեր կապը։ Ինքը օրինակ է իմ համար, որ ընտելացած չի, բայց սերը սրտում ապրում է եւ քայլում է։ Միասին քայլում ենք։ Եկեք բացենք Ղուկաս 19:14։ Բայց նրա քաղաքացիներն ապում էին նրան, եւ նրա յետևիցը պատգամավորներ ուղարկեցին, ասացին, չենք ուզում, որ դա թագավորի մեզ վրա։ Շատ հաճախ կարան մեզ ատեն։ Անկամ կարող է շատերը մեզ հենց ստեղ չսիրեն։ Իմանա, որ Եվանա ծառայելու խոսքով չկա ծառայության։ Սա ես բավարար ինչ ունեմ իրանից ստանալու։ Բայց դա թույլ իմացություն կա, Եվայից ոչինչ, ասկի ես ինձ դից բան չեմ ստանալու։ Բայց ցույց փոքուց։ Ամեն։ Քո ամենօրյա թարմ հաց։ Ամեն։ Կարա
լինի, մենք մարդիկ ենք, որ ապրում ենք, չվախենանք իրար մոտ թողնել, պետք չի վախենալ, պետք չի, ես ինձ եմ ասում, մամա ես եմ ասում, մա մի վախեցի, մամա ստրեսի մեջ է ենթարկվել հանկարծ, մի ացենց, որ տարեն է ասում է, ինձ ես որ պանիկան չի տանում, ես էլ հազար անգամ ասում եմ, սիրով, գուրգուրանքով, ոչ ինչ որ սարը ջուր կամ սև ջուր տանք իրար, սիրով, կարվա մենք սենց կպմթած սուպրասերան կցենք, ում ապետք, և կարանկան են � Եվ չվախենանք անգամ մարդիկ կան իմ կյանքում էլ ես են վախեցել մոտ գնամ, ազգնությամբ ասում եմ, ես վախեցել եմ մոտ ենամ էտ մարդկանց, ասլեմ այմ մարդ ես հեռավորությամբ, հարաբերությունս լավ այդձրատալի, պետք չի շատ եմ տեսնում օրինակներ, որ երբ որ դա հատկապես հոգևոր չհասունության արդյունքում ալինում, երբ որ հատկապես առաջնորդի հետ ալինում, երբ որ առաջնորդը բացում ա սիրտը, բացում ա կյանքը, տունը, տուալետի դռները իրա, ամեն ինչ գիշերու ցերեկը, ժամանակն ու ամեն ինչը հետևորդը սկսում ա արդեն իրա իրավունք վերապահել, քննարկելու, դատելու, վերապահումներով մոտենալու, ասելու, որ բանա, հարուզում եմ ախրություն, բայց մի ատնայա չգտեմ ինչ։ Այսինքը սենց ինչ-որ բան էր, որ աստված դրան հաստատ չի ասում, ինչ լավ այա ապրին, որդյակ ես, ինչ լավա, մոտա գնացել, լավ, լավ նայում ախոր իմ ու քով որոշում է, բայց երբեք ու երբեք տեղ թուլ չի տալի մնանք ու մսել ուտենք, էն մարդու ով բացլա, դրնեն ու ամեն ինչը մեր համար։ Եվ ոչ մեկին թուլ չի տալի, որ գան մտնեն ու մեր մսել ուտեն, որ մենք ենք բացել մարդկանց առաջ։ Եվ գիտես մի բան, երբ որ ես աշխարում էի, սիրո հարված ապուշի մեզ որոշում էի, կամ էդ մարդու էդ պիտի ամուստանամ, կամ պիտի ինձ սպանեմ, ու մտացում էի ոնց սպանեմ, որ ցավոտ չլինի, ես հիմա լուրջ կատակով ճշմարտությունն եմ ձեզ պատկանում, դա իմ կոնկրետ հետևն է։ Այդ ժամանակ երբ որ տարիներով, ծակ կոշիկներով, ծեծ ուտելով ու կվոր քյաֆար ուտելով, ծովաս ծարավ ուրիշի թթվասների վրա աշտնելով, մարդիկ ճանապարհ են անցել, գիշեր ու ցերեկ կարդացել եմ ինչ-որ բան մի քանի բան ավել ինձանից, աստվածաշունչ, բարան հոգևոր, գնացնես սոված ծարավ, չգիտեմ որտեղ եք են ասեք իրովականներ ու ես շատ եմ որտեղ եք վերապատրաստվել են, և հետո որոշում են կարացել ինձ Հիսուս տան, և հետո ինձ տվել են Հիսուս, և անցնեմ երկու տարի ու ես ինձ թվում ա, թե ես այնքան ամեն ինչ գիտեմ, ես բռնեմ այդ ճանապարհ անցածին սկսեմ սովորացնել, ինքը ոնց որ մի երկու բան պակաս գիտի, ես մեծացել եմ, ես տես ինչքան բան գիտեմ, այն որ ինձ ա բերել ինձ, ես մերելուս պրծեց ներեբություն, պրկեց մի կերպ, կոնկրետ աստված մարդկանց միջոցով պրկեց ինձ այդ էտապից, իրանքել են մեծանում այս կյանքում, մենք էլ ենք մեծանում, եթե մարդը ողջ ա, ինքը մեծանում ա և սովորում ա, եթե ես այսօր լուսավորված եմ երկու բան ավել, գիտեմ չի նշանքը, որ ինձ միջնորդ կամ նողը տիրոջ առաջին, մեկը, որ պտես Հիսուս նանքի քեզ սիրում ա, նա քեզ նայ, հալու միշտ նայ, ինչ ինքնասպանք, նայ ապուշ աղջիկ, դու խելացի ես, դու լավն ես, դու գիտես ինչ ծառայող կրնես, դու գիտես ինչ ապագա ունես, այդ մարդն էլ ա մեծանում, այդ մարդն ա սովորում, այդ մարդ ու էտա տերը աշխատանք կատարում, չթվա թե ես մեծանում եմ, Արփնեք, դու հաստատ չես մեծանում, դու նույնն ես, դու փոքրանում ես, հալելույա, չկա այդպիսի բան, Հովանես 1:11-ում ասվում է, իրանների մեջ եկավ, իրանները նրան չընդունեցին, կարա լինի, որ մեզ չընդունեն, մեր հետ ապրեն, մեզ չընդունեն,
մեր հետ ապրեն ու մեզ չընդունեն։ Այն որ տաբլակ չկա, անգամ իրան թողնես, քորը քրոջս ոնց թողնեմ, կեսաբանական, ում թողնեմ, ոնց թողնեմ, ինչի թողնեմ, տաբլակ չունեմ թողնելու, իմ հետ ապրի, ինչ չընդունի։ Բայց եթե դա եղավ Հիսուսի հետ, ողբերգություն չի, որ կարա իմ հետ լինի, որ քո հետ է կարա լինի։ Կարա լինի, բայց դա չպետք է մեզ վախեցնի, որ մենք մոտ թողնենք մարդկանց։ Եթե մենք որոշում ունենք ծառայելու, մենք պետք է թողնենք գան, մենք գնանք մտնենք, գնանք տների իրանց, իրանք գան մտնեն մեր տները։ Ես գլոբալ եմ ասում, տները ոչ, եւ նաեւ ուղիղ իմաստով, եւ նաեւ բոլոր իմաստներով, ամեն։ Ընտելանալը վատ բան չի, բայց եթե իրական սեր կա արանքում, դա նոր արժևորվում է։ Մենք պատասխանատու ենք այդ մարդկանց, ում ընտելացրել ենք։ Բայց եթե մենք ընտելացել ենք ու սեր չկա, մենք պես խաղում ենք։ Ավելի լավ այդ ընտելանալը դնենք մի կողմ եւ աղոթենք, թող Տերը իրական սեր դնի մեր սրտերում եւ իր սրտերում է։ Ամեն։ Իսկ սերն ի՞նչ է։ Առաջին Կորինթոսների 13-րդ գլուխը չեմ կարդա, բայց Հովհանես 3-ի 16-ը կասեմ։ Հովհանես 3-ի 16-ը անգի կարայի ասել, բայց կարդա։ Որովհետեւ Աստված այնպես սիրեց, սերն ի՞նչ է։ Ինչպես պիտի սիրենք, ինչպես Աստված է սիրում, նմանվենք իրան, չէ՞։ Ինչպես սիրենք։ Այնպես սիրեց, որ տվեց, ում տվեց, ինչ տվեց, միակը տվեց, միածին տվեց, լավագույնին տվեց։ Երեք երեկոյան գիշերը մի հատ ռոլիկ աչքս ընկավ, նայեց ու ասեց՝ լացել։ Ու կիսվեցի իմեջը, լացելու ռոլիկ, իրոք նենց կպավ սրտիս, մի հատ աշխարհիկ ռոլիկ էր։ Մի հատ բժիշկ, գինեկոլոգ նստած էր կաբինետում եւ մտնում է երիտասարդ զույգեր, նոր ամուսնացած, ուսանող աղջկա, մայրը հիվանդ է, ինքը պետք է հոգ տանի, տղան դեռ լավ չի, փող եկամուտ չունի, նոր է սկսել ընդունվել աշխատանքի, պետք է աշխատի եւ այլն, եւ պատահաբար հղիացել աղջիկը, որոշում են երեխային սպանեն, աբորտ անեն։ Գալիս են ու ասում են, ջիեմ, ինչի Նիկոլայևիչ էլ ինչ էր, որոշել ենք, ասել շատ գործնական, ոչ ես նեղվածություն կա, ոչ ես գործնական, ոչ ես բացատրում են, ես իմ ամբողջ ինֆորմացիան իրանք եմ տալի բժշկին, մամաս հիվանդ է, ես պետք է հոգ տանեմ, ես ժամանակ երեխա ունենալու, ուսանողական տարիներից մեջ եմ, ես հիմա սովոր չեմ ավարտել, ամուսնս նոր անցնում է գործարան, մենք դեռ ամբողջ կյանքը մեր առջևում են, մենք դեռ երեխաներ կունենանք, չէ՞։ Բժիշկը լուր լսում լսում է, իմիջայից ամանորա լինում, տոնածառա լինում դրած կաբինետում իրա։ Ասում է բժիշկը, գնում այդ կարմիր աստղ գագաթից վերցնում է, բերում տալի, ասում է, ձեր երեխային նվեր։ Եվ ամբողջ մի խորս գումար գրպանից դարակի մեջից կներ եք հանում, բերում ասում է, պիլոնկա կառնեք երեխային։ Գնացեք ու այդ երեխան դու լույս աշխարհ գա, մի սպանեք երեխային։ Ասում են, հա, մի օպե, մի քանի օպե, հետո այդ դրան գնում են, գալիս է գործընկեր, ասում է, բանը, բրատ, բա, ավտո կանչը բերել ենք էլի արդեն, ավտոյա դու մի ասա պիտի առնի պլանավորել, այդ ամբողջ գումարը ավտոյի, տալիս այդ անծանոթ զույգին, որպեսզի այդ երեխային չսպանեն։ Եվ ասում ես գումարը չունեմ, ասում բայց նոր ասացի որ հավաք, ասում չէ, չէ, շփոթվել եմ, բան մի խոսքով ասում կներես էլ իզվինի կներես, ու մի խոսքով բան անում այդ ընկերը գնում է։ Ասում մի 18-20 տարի եւ դրսում նույն ծմեր, ծուր, ձյուն, ռուսական այդ ծուրտը, ինքս էլ հակնված դրսում էի գայս ամեկը, բժշկի անուն ազգը հայանուն ազգ դիմում ա դրուսները այդպես են, չէ՞, դիմում բժշկին անուն հայանուննով, ասում հա ես եմ, ասում հանում ա գրպանից ու կարմիր է գագաթի աստղը տալիս է նվեր հետ։ Ես նայում ա, ասում ու կապատում ա այս տղան, ասում ես պետք չծնվեի, եթե դուք չլինեիք, դուք եք միջում ծեղել ու ծնվել եմ։ Դուք ինձ նողներին տվեցիք էս աստղը, տվեցիք գումար, ձեր պարզվեց հետո, որ ձեր ավտոյի գումարը, ու հիմա դեք տեսեք, այս ավտոն քոննա, ոնց որ ասմա, դուք ես կան տարի ընթացքում ես հին ավտոյով եք, ասմա, ոչ իր ձեր ատար, հիմա հին ժիգուլի է, սեն ժանգոտած ինդեղ հետևը, ասմա, ոչ իր ձեր ատար, ասմա, չէ, էն ա ձեր ավտոն, հիմա մեծ էր սևոտ ջիպ մեծոտ, ասմա, էս ավտոն հիմա ձերն է, ու մեկ էլ երեխեք գալիս են հերթով, ասում եմ ես պիտի կասնամ կաբան դառնամ, չգիտեմ, օթաչու, ելեք ասում ես չգիտեմ ինչ պիտի դառնամ, ու այդ բժիշկը դարել է միջոց, որ այդքան երեխայի չսպանեն, աբորտ չանեն, ինքը համոզել է, գումար տալով կլինի, իր անձի վրով գնալով կլինի, չգիտեմ, աստղը անել կտալով կլինի, ոնց մենք այդ նյակ այդ օրինակը գիտենք։ Ես չգիտեմ, ինքը ճանաչվա Հիսուս Քրիստոսին, որ Հիսուս Քրիստոսին նման գրեթե մոտ բանը որոշեն անում, որ մեկս այսօր կարան մեր ավտոյի փողը հանենք տանք իրար, որն ասել է։ Խրախուսում եմ ինձ, խրախուսում եմ քեզ,
19 թվականը թող լինի իրական սիրո տարին։ Ամեն։ Մեր անձը իրար համար դնելու տարի թող լինի։ Ամեն։ Ինչպես Աստված այնպես սիրեց, մենք էլ այնպես սիրենք, որ զարզանդվենք, որ փշաքաղվենք, որ խառնվենք, որ ինչպես Քրիստոսը ասում, Աստված խոստացել այս տարին պետքա շոկի բերի, այս տարի պետքա ինձ ինչ անի, շշկրի։ Այս տարի ասում է Աստված ինձ պետքա շշկրացնի, թող մենք էլ իրար շշկրացնենք, որտեղ Աստված մեզ շշկրացնում նաև մեր իրար միջոցով, ամեն։ Ամեն։ Թող այս տարի լինի իրար մոտ, էլ ավելի մոտ գնալու տարի։ Թող ոչ մի բան թող մեր ձեռքերն ու ոտքերը չկապեն, մենք էլ չկապեն մեր ձեռքերն ու ոտքերը։ Թող մեր, չգիտեմ, մի ժամ եթե մենք կարանք տանք իրար, տանք եք մի ժամ էլ իրար, կարանք տանք ուրիշին, տանք ուրիշին, անպայման, ինչ գնով թող լինում ա լինի։ Անգամ եթե պետք է ավտո չքշենք, ավելի փառահեղ ա մեզ սպասում, այդ բժիշկը ինձ թվում ա այդ ավտոն սաղկյանք է ջիպը, սենց նստելի ա ու սենց ասի Աստված ջան, այս ինչ բան է, ինքը չի արա, ինքը փողջի տվել, բայց ինքը նվեր ա ստացել երեխաների իրա միջոցով ծնվող միջոցով, այդ փառահեղ ա այդ նվերը։ Մեզ պետք չի մենք քրտնաջան ու աշխատենք, գնանք սենց երկու կոպեկ հետ գցենք, էս են փառահեղ ա տրվելու ինձ ու քեզ։ Ամեն։ Տարվա վերջում ես 13 վկայություն եմ ունենալու, ես խիստ եմ կպել այս տարի, խիստ եմ կպել, 13, 13 կրուպնի, խոշոր, տեսանելի, շոշափելի վկայություն եմ ունենալու, ես սա խոսում եմ ինձ վրա, խոսում եմ քո վրա, խոսում եմ քո վրա։ Եկեք ընտելացնենք իրար ու հասնենք, որ պետք է պատասխանատվություն կրենք իրար համար։ Ամուսնս երկու առաջ ինձ հանդիմանեց ու տեղին է այդ հանդիմանությունը։ Ասեց, դու վերջին անգամ Վարդուն երբ ես զանգել, հաշմանդամ Վարդուն, որը Վարդուն միշտ ինձ զանգում ա Viber-ով, նամակներ ա գրում ուղարկում, բան, ես հաճախակի չեմ արել այս վերջերս։ Նենց մեկ է մի հատ տատիկ կար, փողոցում տատիկ էր, օգնեցի, տատիկի հետ ընկերացանք, հեռախոսը համարը վերցրեցի, մտվեցի, մի անգամ թե երկու անգամ զանգեցի ու ես ինչ ձմեռս միտքում, բաբշե ոչ միայն ձմեռս, վեր ամառվանից հետո, աշուն ձմեռ չեմ զանգի, ասեց, երբ ես վերջին անգամ տատիկի զանգել, անունը չենք հիշում, էլ տատիկ ենք ասում, ու Վարդուն զանգել, նես բան եղա, ասեց, իսկական ես ինչ վատն եմ ես ընտելացրել եմ, բայց ես պատասխանատվություն չեմ կրում, ու Աստված ինձ այս դա պահանջելու է, ես 13 վկայություն եմ ուզում, ուրեմն պետք է սկսեմ ճիշտ ուղություններով աշխատել։ Խրախուսում եմ քեզ, Աստծո ժողովուրդ, եկեք հավեսով թևներս քշտենք իրար համար, մարդկանց համար, ովքեր դրա կարիք ունեն, և ունեն դրա կարիքը շատերը։ Մի բուր ուրախություն, մի բուր սեր, մի բուր փող, մի բուր ժամանակ, մի բուր ինչ ուզում ալ, հանգիստ և ուրախությամբ։ Հիշենք, որ եթե քեզ մոտ են թողել, դա քեզ իրավունք չի տալի, քացով բացես մտնես, չի տալի այդ իրավունքը, Տերը չի տալի այդ իրավունքը ինձ ու քեզ, դու մոտ մտածես, հարգի, գնահատի, հազարավոր մարդիկ մոտ չեն, բայց հենց դու ես մոտ, ես եմ հենց մոտ, լիքը մարդ կայքան մոտ չի, բայց հենց ես եմ մոտ, ես դի գնահատեմ դա, փայփայեմ դա, ու կապ չունի, դիմացինս ինչ ա անում, ոնց ա ապրում, այդ ինձ տրված չի այդ, որ այդ պահը, այդ պահը տիրոջ բար բաժինն է, ես իմ բաժնով ապրեմ, մնացը թող Տերը որոշի ինքը, եթե Տերը որոշի ինձ պատժի, ոչ մեկ չի կարա կանխի, և հակառակը, եթե որոշի ինձ պատժի ինձ իմաստով, որ բան ցույց տա, բան հասկացնի, ինքը իր ճանապարհներն անքննելի է, օրինակ մի հատ վերջին թարմ օրինակ բերեմ, ամուսինս, որպեսի չխշխշացնի առավոտները, տունը դեմ ինչ փոքր է, ճղում է եւ այլն, որպեսզի աղմուկ չհանի առավոտները ագապեն արթնանա, փոքրիկ է ստուփիկ ունի, մեջի անձնական հիգիենայի ապրանքներն է դնում, հետո տանում է օգտագործում է սաները, սափրվելու միջոցները, էլ ինչ է, ատամի խոզանակա եւ այլն, հետո նույնիսկ ստուփիկի մեջ է դնում, եւ կա նաեւ սափրվելու բան, բրիտվա մեջը, մի քանի անգամ իր համակարգչի մոտ ադրել, եղեք մտնեն համակարգչը, այլ սենց խառնշտում են, չես ասում, վարենք կարող մտնել, մի քանի անգամ ասեցինք, Դավիթ, ինչ կնի այդ ապրանքները, նույնիսկ տալ բարձր տեղ, դիմ այդ ու նամ ինչ բարձր տեղ ա դեր դիմա, այդ էտապն ենք էլի ապրում, բարձր տեղ, որ երեխեքը չհասնեն, մինչև ասենք, տենանք ինչ ա լինում, մեկ էլ բան ա, մի քանի օր առաջ Դավիթը մոռացել ա իր այդ տուփիկը, իր համակարգչի մոտ, դնում ենք երեխեքը
Զարում խա հյուրասենյակում խաղում են նրի խոհանոցին է ձին խոսքով մոտ հաց են կուտում, ձեն չկա, գնացի վարսում է գտնա մտել է ծապրոս ես դում է հնտնում, դի գիտենց խարբան են անում, գնացի առագարակ իրանց հանեցի, տեսա տուպը տեղ դրած է, վայ դավիդ լավ էլի նեղված վերցեցի տուպը, տարադրեցի բարձր տեղ, իրանց այդ տարածքը փակեցի, որ իրանք գնան իրանց խաղալ լիքը խաղալ լիքը կա վերջը գնան դրանցով խաղան, ու բանը, գնացի, որ հալցես ու տեղ եկել քրքուրս քրոջը ձայն է լսում, եվ մի հատ արի, կամ տեսնեմ ինչ, արյուն ագապ է, ձերքերը, դեմքը, շորերը, նյան պապուկ արջուկ խաղալիք ունեց, ստա վարդագույն արջուկը դարը կարմի տեղ-տեղ, անձրոցկի են հանել, ես նարեկը տես լավ, եղբորս քրոջը ստղան, որ ագապ է վենչոր տարունակ բան կա, որոշել է ինքն իրանով, անձրոցկի հանել մաքրի, այդ անձրոցնենց ամբողջ անձրոցիկ հանած, կարմնա ճեճեղ, գետինը, սաղ կարմի, տեսա գժվեց ասում, ես ինչ, այս որ տեղից է, նա մեմ կիտ բերանը ոչ մի տեղեց արոն չկա, նա այմ է կիտնամ այդ որ չանչելա, բրիտվով այսեն ձեր ապի մեջ կտրելա, որ չտեսա, այդ բացատ, բրիտվով ոնց կբացես, նուր ձերը, ապի մեջ, այս հատվածը, որեն արոնս դարձավ երևի ջուր, հետո նա սարեց, հետո միատ ես ես կանգնեմ, չեմ կամ շարժվեմ, հետո երկրորդ փուլը, արդեն ջոգեցի տան, տարածքի լվան լագապեն եւ այլն ընդունում, մշակել ձեռը եւ այլն ու մտքումս ասեմ, Դավիթ ես քո, Դավիթ ես քո, Դավիթ, Դավիթ, ու Դավիթը տանը չէ, տիրոջից էր, որ տանը չէր, վերջը, հաջորդ պահը Դավիթն եկավ, դե պատվիացնեք, Դավիթն եկավ տուն, մաման, քուրս, ես, պապաս է լավը տանի չէր, Դավիթ եկավ տուն, հիմա արդեն Դավիթին ասենք խաչ է, առնվազը խաչ է, մինիմում։ Մտարներս մեկ ես դիրադարգապեն քնասնում սենյակում և քրոջը սպարպելու բանն եմ լսում սենյակից ու Դավիթի շնչահը հեղծուկը, թեղ նովա չի կամ շնչի Դավիթը, սիրտուս պապքեց, մտա մեկ է բուսա մեկ է ասեմ Դավիթ ճեն, ախր կան է կարում կեզ տնցվել, քուրս ձեր առում չէ լսում, ասմա եվ այի Դավիթը սփրտել է, իրան նարել է Դավիթը, որ տենց բանը եղել, արդ Դավիթը մինչև բանը ագապեն արթնացավ, որ ինքը տեսնի, եվ այլն իհարկե մշակում են գիրորդ օրն է դեռ այդպես լավ չի կպնում, վատ տեղ է ջրջնվում, անդ կպնում այնք, եվ այլն, ու ես հասկացա հետո ինչի թույլ տվեց տերը, նախ տերը այնքան մեծ է, որ ոչ թե այստեղ եղավ, այլ ստեղ եղավ, մի փոքր տարբերությամբ կար նուրբ երակ կտրեր, կար կպտեր դեմքը ճղրտեր, այնքան բան բալկնի տակ կարա լիներ, որ տերը այնքան մեծ է, այնքան ողորմած է, այնքան մենակ չի թողնում, որ առնվազն ձեռքի ափով վերջացավ խնդիրը, եւ դա հենց ներ չէր, Դավիթը հասկացավ, որ պետք է վիր զգոն ստապ, այդ գնով հիմա ինքը հասկացավ, այդ գնով, մեր կյանքում, Աստված թույլ է տալի մեր կյանքում բանը, որ մենք հասկանանք, կապացան էր լինի այդ գինը, բայց թույլ է տալի ու ինքը տեր է կանգնելու, մեր հետ վատ բան չի լինելու, ամեն, այս տարի լուրջ բան եմ կարել ընդունել տիրոջի, մեր հետ վատ բան չի կարա այլևս տեղի ունենա, ամեն վատ բանը եղավ եւ անցավ, հիմա ոչինչ ճանապարհին դեպրեսիաներ, քաղցկեղներ, հիվանդություններ, մենակություն, ցավ, տարապանք, աղքատություն չկա վերավերացավ, հիմա մենակ լավ պիտի լինի Հիսուսի անունով, չվախենանք մոտ թողնել մեզ մարդկանց, դուխով մոտ թողնենք մեզ մարդկանց, եւ այն մարդիկ ով մեզ մոտ են թողել, մենակ օրհնենք Հիսուսի անունով, ասենք ինչ անում ես, լավ ես անում, ինչ անում ես, չեմ հասկանում կարողա, բայց մեկը լավ ես անում, չեմ հասկանում կարողա սխալ ես անում, տերն է քո դատավորը, ես չեմ, ես քո հետ եմ բաց, ես քո հետ եմ, թող ժամանակն անցնի, ես ու դու ավելի ամրանանք տիրոջ մեջ, թող ժամանակն անցնի, մենք կարողա ամուսնանանք, կարողա երեխաներ ունենանք, կարողա մի քիչ պասիվանանք ծառայության մեջ, կարողա դու այնքան ակտիվանանք, որ երբեք դեզ ակտիվ չեն եղել, ամեն, ամեն, ամեն բան կարա լինի, բայց մենք մի բանը չկորցնենք, մեր տիրոջը չկորցնենք, այդ սերը չկորցնենք, ամեն, տիրոջ նկատմամբ եւ իրար նկատմամբ, չսառենք իրար նկատմամբ, ավելի շատ սիրենք իրար, ավելի քիպ դառնանք իրար, քան երբեւե, չկորցնենք իրար, 19 թվականին ես սկսեցի զգացողությամբ, որ հանկարծ չկորցնեմ ոչ մեկին, ու գիտեք, եթե ամեն տարի տարափոփոխություն կաճել եմ, ամեն տարի վախը ոնց է, որ ֆիզիկապես կարողա կորցնեմ, այս տարի գումավյան է հոգեպես մտային կապի կտրումը, որ ես վախենում եմ,
կործնեմ մարդկանց, որ ես իրենց հետ կապ չունենա այլ։ Ես այսօր հովի հետ հրաշալի կապ ունեմ, բայց ինքը որտեղ է, ես որտեղ եմ։ Գուցե ավելի լավ այն կապը, քան որ հովը ստեղ էր։ Իրականություն է դա, փաստ է դա։ Ես վախենում եմ, որ իմ ու քո, որ իրար հետ տեսնում ենք հիմա, իմ ու քո կապը չվատանա, չներղվենք, ոչ մի թույլ մատություն էս կյանքում թող մեզ հեռու չտանի, ոչ մի նեղվածություն թող մեզ չվանի իրարից, ոչ մի բան թող մեզ չսառեցնի իրար նկատմամբ, եւ մենք էլ դուխով բաթողենք մարդիկ գան, եւ մենք էլ խրախուսենք, որ գան, արի, արի, մտի կյանքս, կարիքս ունես, ես քո հետ եմ, կարիքս ունես, մեկա քո հետ եմ։ Ամեն։ Ամեն։ Որտեղ մեզ տենց են արել, տենց անում են եւ տենց անելու են։ Անտելացում թե սեր, երկուսը միասին։ Սերը ո՞րն է, անձը դնել։ Եթե կարաս աշխատանքի տեղավորես ինչ-որ մեկին, տեղավորի, քո քթի տակ։ Շատ դժվար է, ես տարիով մեղադրել ո՞րն է, չեմ հասկացել մարդկանց, օրինակ, մի լավ բարեկամ ունեմ, որ շանթում է աշխատում, հազար լրագրող մտավ եւ դուրս եկավ շանթ։ Ես դեմ հապագել շանթ ընդունվեմ, լրատվական բաժին, ռեպորտաժ սարքեմ, այդ վայլք այդ միտքը հիմա միշտ եղել։ Բայց ինքը երբեք մի հատ չզանգացել, դեսի գիտես ինձ, տեղ կա թափուր։ Արի, բայց իմ հետ գործ չունես, ես իսկան եմ կարող համարանեմ։ Դժվար է, երբ որ դու կողքը տանում ես ծանոթ բարեկամ, որտեղ դու պիտի թողնես մոտ, մոտ ներքին կուխնյան։ Դժվար է, բայց սերա դա։ Ես գիտեմ, շատ դժվար է, դուք մեկ կարող իրար չհասկանանք աշխատանքի վայրում, կարող խնդիրներ լինեն, շատ դժվար է աշխատանքի վայրում մահել ճիշտ փոխհարաբերությունը։ Հավատացեք, ես դա մաշկիս վրա զգացել եմ։ Բայց սերը ո՞րն է, երբ որ կարիքը կա ու դու արձագանքում ես այդ կարիքին։ Եթե դու հնարավորություն ունես, գանեք ու ինձ օրեկան թափով բանը տվի, 10 հատ թափուր աշխատատեղավարիքում, որ դնամ որ տեմ գնում, ես նայում եմ, լոզերս գնում է, բայց ելի խուսվում, ինչ անեմ, տարբերակ չունեմ հիմա։ Եթե կունես տարբերակ, ակամ քթի տակ, մի ասի իմ նախորդ աշխատանքի վայրկին է, որտեղ ես արդեն չկամ։ Կամ գուցե ընդդեմ չես ուզում ուղարկես, որտեղ կարող քո հետ անձի հետ կապված ինչ-որ զրույցներ լինեն։ Մի վախեցի, ոչ մի բան ու ոչ մեկից, տերը քո հետ է, ծառայենք իրար, ծառայենք իրար։ Կարաս մեկի միջնորդնես նա աշխատանքի, գա քո հետ կպած աշխատի, եղի։ Ավտու հետ գումարը կարաս 10-ից տունը առնեմ, կատակ եմ անում։ Ավտու հետ գումարը կարամ, տամ քեզ տուն առնես, այդ կատակ չեմ անում։ Սրտի աշխատանք, ամեն օր մենք պետք է աշխատենք մեր սրտի վրա։ Ամեն։ Ամեն։ Եթե անգամ լինեն չընդունելության պահեր մեր կյանքում, տարանք, սիրեցին, բերեցին, մցրեցին, պահեցին, դողում ենք, բայց լինում է նաև չընդունելություն, կամ էլ հաթաթա, կամ էլ սովորացնել, էթիկայի կանոնների մեջ մտնում են, եթե դու մտնում ես վերելակ, առաջնը տղամարդն է մտնում եւ այլն, միևնույնն է։ Հիսուսն արեց այն, ինչ որ պիտի անեն։ Եթե դրա արդյունքում ես ու դու այսօր ունենք կյանք եւ ավելիով։ Ամեն։ Իմ օրինակը մարդիկ չեն, Հիսուս Քրիստոսն է։ Եվ մարդիկ, ովքեր նման են Հիսուս Քրիստոսին, որովհետեւ Պողոս Առաքյալն ինչ ասում, նմանեցեք ին, ինչպես ես եմ Հիսուս Քրիստոսին նմանվում, չէ՞։ Եթե Հիսուսին նման չի, օրինակ չի։ Չվերցնենք, օրտնենք, անցնենք, գնանք։ Օրինակը Հիսուս Քրիստոսն է։ Եվ մարդիկ, ովքեր գործեր են անում, ապրել է կերպուն է Հիսուս Քրիստոսին նման, ամեն։ Չվախենանք չընդունելությունից, չվախենանք, որ պետք է կարան անուն կպցնեն, չվախենանք, որ մենք ստովորացնենք իրան գան, հետո իրանք սեն ստովորացնել, ցավոտ է, բայց չվախենանք, ցավոտ է, բայց չենք վախենում, չվախենանք, որ կարող է հանկարծ գնան, որտե մի բան ասեցիր, ու դու մնաս, որ պետք է կարող է մի հոգի մնա, դու էլ ես ուզում կմնաս, Հիսուսի հետ դեռ ամենը կարելի է։ Սեն մի հոգի մնա, 50 հոգու համար կյանք ես տվել, մի հոգի մնա։ Փաղոպտես կարող դու ես ուզում գնաս, գնա։ Միտեյնա։ Դժվար է, բայց իրոք տենցա։ Շատ դժվար։ Ես մի հատ կորուստ եմ ունեցի անցյալ տարի, թե նախանցյալ տարի, չեմ մարսում այդ կորուստը։ Իմ խիստ մտերիմ մարդը ինձ իր կյանքի ցիկլ ջնջին դիլեյ տարեց։ Հանեց ռադարից իր կյանքի, չեմ կարողանում ապրեմ առանց իր այդ շփման։ Իր հատմա թե ես հանգիստ ապրում, իր փոխարինող մեր կա, բայց ես չեմ կարողանում։ Ինքը ոչ կենթանի է քաղաքում, չի շփվում, թույլ մասության պատճառով։
ապաշխարությունը չօգնես, ներերգությունը չօգնես, ամեն տեղը դե մեղավորտը, կապ չունի, զրույցը չօգնես, ոչ մի չօգնես, ինքը չի ուզում։ Կամ ուժ դրա այրեց, ես չեմ կարողանում։ Ես այդի խնդիր ունեմ հասկանալ, որ ես պետքա բաց թողնեմ նաև սովորել, եթե տերը ուզում է, եթե տեր ուզե, տես չէ լինի։ Եղավ, որ բանին դարեմ։ Ես հոգևորները տես բանաց, բայց չեմ ով մահացավ, ապաշխարացել, այո, բարին գուցե դայր, այո, գուցե բարին դայր։ Տերը թողես շատ խիստ օրհնի տիրոջ ժողովուրդ։ Մենք տիրոջ ժողովուրդ ենք, մենք ժառանգություն ունենք, այս տարի իմ ու քո տարինը, այս տարի կենթանի հավատքի Իսպանիայում, կենթանի հավատքը Երևանում, կենթանի հավատքը Հաջինում, կենթանի հավատքը անակնկալներ, գուցե եւ ունենք չիմանանք Տերը մեզ։ Եկեք ծառայենք իրար, եկեք դուխով ծառայենք իրար, դուխով իրար սիրտված ենք իրար համար եւ չգնանք իրար մոտից։ Ուրիշի լավը կարող է լավ է, բայց իրանց համար է, մեր համար չի։ Լուրջ եմ ասում, ես շատ սիրում եմ ուրիշ փառաբանություն, ուրիշ երկրպագություն, ասենք այն Jesus culture, դնում ենք այն աղջիկը լավ երկմա, Տերը օգնի, շատ լավն է, ընդդիր նվագախմբով, բայց ինքը կարնի էս լավը չի, իմ սոխակից լավը չի, մեր բարաբանշիկից լավ բարաբանշիկ չկա, չի էլ կարա լինի, ով ուզում է, այն բարդ լավն են, Տերը օգնի, բայց մերը չեն, մերը չեն։ Կարող եմ ընդդիր շենքեր եկեղեցու կողմից դեր սենց բոմբ, մտնում ես սենց, օխ, ես էլ եմ ուզում, մեր էս քնձրոտ չորսը պատից լավը չի, էս է իմը, էս է իմ հարազատը, ես տեր եմ տիրոջը փնտրել, գտել, տեր ես տեղ այն ծպվել, էս հավատարմությունը թող գա մեզ, կպնի մեզ էս տարի, հավեսով, դուխով, եթե ինչ-որ բան չի ստացում էր մոտ, կարևոր է մեր սիրտն է, որ պահենք, տիրոջ առաջին և իրար համար, իրար համար, ամեն, ձեզ շատ սիրում ենք, տերը ձեզ շատ խիստ օրհնի, օրհնենք նաև ձեզ օնլայն դիտողներ, սիրում ենք ձեզ, եկեք միասին կանգնենք և աղոթենք։ Հալելույա։ Իկ լեզուներով աղոթենք, լեզուներով աղոթելը գիտենք միայն մեր ու մեր Տերը, մի նայեք իրար, չնայենք իրար, կպնենք տիրոջը, ժամանակ ունենք հրաշալի մեր տիրոջը շփվելու, աղոթելու, երկրպագելու, հալելույա Տերս, փառքես, փառք մեր Աստվածքից, դու մեր Աստվածն ես, մենք պաշտում ենք քեզ, և կմնաս մեր Աստվածը, մենք պաշտելի Աստվածը, դու մեր հայրն ես, որ միշտ ձեռք ես մեր հետ, միշտ, միշտ սիրել ես, միշտ զոհել ես մեր համար, դու մեր միակ ես, մեր սիրելին ես, մեր ընկերն ես, մեր բարեկամն ես, հալելույա քեզ, հալելույա քեզ, հալելույա քեզ, օրոբալաշեյա դերաբին ուշովինուֆեյա, օրոբալաշեյա դերաբին ուշովինուֆեյա, Ora bara la shei andera vidu fei andera bara la shei andera fei Ora vidu du shobi fei andera bara la shei andera vidu du shobi fei Ora bara la shei andera vidu du shobi fei andera bara la shei Ora vidu du shobi fei andera bara la shei andera vidu du shobi fei Ora bara la shei andera vidu du shobi fei Ora bara la shei andera vidu du shobi fei Halleluja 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 Հարքես, հարքերը քեզ, նույն քեզ, մեր փառքի Աստված, բոլոր փառքերը քեզ են պատկանում Տեր, բոլոր գողությունները շնորհակալությունները միայն քեզ են պատկանում Տեր, դու շատ ողորմած ես, շատ ողորմած ես Տեր, շնորհակալ ենք քո ողորմության համար, քո սերը գործ է ու գործն է սեր է Տեր, հալելույա քեզ քո սիրո համար, դու այնպես սիրեցիր, որ ինչ-որ բան արեցիր մեր համար ու հենց են հենց բան չես դա, այդ ու տվեցիր քո սրտից փոկեցիր, քո Աստված որդուն մարմին հագցիր, մարդացրիր, իջացրիր, շնորհակալ ենք քո այդ մեծ զոհի համար Տեր, տարից տարի ավելի շատ ենք հասկանում քո այդ զոհիդ խորքը Տեր ջան, շնորհակալ ենք, շնորհեցրու մենք էլ այդպես զոհող լինենք իրար համար Տեր, այո ավելի հեշտ է գումար բերել գցել որոշակի, քան ողորմությամբ մոտենալ իրար, սովորացրու այս տարի մի ուրիշ ողորմություն որդեգրենք քեզանից,
Քո սիրտը դիմ է սրտերի տեղում, Տեր ջան, ինչպես քո խոսքում ասում Սալմոսներից մեկում, մեր քարեղ են սիրտը դարձում մսեղեն, Տեր։ Խնդրում ենք քեզ, ինչքան որ արել են քիչա, էլ ավելի շատ թող արվի, Տեր։ Թող մաքրվի նոր էջից սկսվի մեր զոհերը, մեր երկրպագությունները, մեր գործերը քեզ փառավորող, մեր ծառայությունները, Տեր, որ պատարագ լինեն քեզ համար հաճելի, խնդրում ենք քեզ նորովի, նոր էտապով, նոր տարում, նոր թափով ու նոր փուլով թող քեզ երկրպագեն, քեզ ծառայենք, Տեր ջան, քեզ սիրենք ավելի շատ, քան երբևէ, քեզ պաշտենք ավելի խորը, ավելի խորքային, քան երբևէ, Տեր։ Եվ մեզ մեկ արա, Տեր, ոչ մեկ թող չկորի, Տեր, թող ոչ մեկ չգնա ոչ մեկի հետևից, Տեր ջան, թող ոչ ես չտանի ոչ մեկին, ոչ մի գաղափար, միտք, գումար, ուրիշ խմբեր, չգիտեմ, փառ, ռեալիզացնելու հնարավորություն, խնդրում եմ քեզ, Տեր ջան, պահի քո հոտը, այս քո ընտանիքը պահի, Տեր, պահի մեկ, պահի ամբողջական, թող ոչ պիտի մի մտային կորուստ չլինի իր այդ կապը կտրվելու, Տեր, հոգու կապը կտրվելու, սրտի կապը կտրվելու, այդ թող ավելի թարմացվի, ավելի կպնենք իրար, ավելի թարմ սիրենք իրար, ավելի գնահատելով իրար սիրենք, չլինի մեզ որ կորցնենք նոր գնահատենք, Տեր, այ հիմա իրար կող, իրար կանգնած իրար առջև, իրար աչքերի մեջ նայենք ու գնահատենք, սիրենք, բարձրացնենք, ինչպես դու արեցիր, Տերս, ու չվախենանք, մոտ թողնենք, ոչ ինչ որ կարող գանգնիկը բան տանեն, որ տհաճ լինի մեզ, ցավոտ լինի մեզ, դու տարար, Տեր, մենք էլ կարանք, հալելույա քեզ, Տերս, դարձում ես քո նման, եւ այն մարդիկ, ովքեր մեզ մոտ են թողել, նուրբ լինենք, Տեր, զգուշ լինենք, Տեր, զգուշավոր դառնանք, զգուշավոր շփվենք նրանց հետ, Տեր, գնահատելով շփվենք նրանց հետ, Տեր ջան, վերջապես նրանք ացել են իրանց վրա ու բացեն ինչ որ ունեն, չունեն մեզ համար, Տեր, շնորհակալ ենք այդ մարդկանց դրա համար, Տեր, շնորհակալ ենք, որ լսել ենք քեզ եւ ծառայել մի օր մեր ոտքերն են լվացել, մենք էլ ուրիշների ոտքերը լվանանք, այլ ուրիշները ուրիշների ոտքերը լվանանք, եւ այդպես բոլորս կարողանանք ծառայել միմյանց, եւ սա քո հոտը կլինի, Տերս։ Հալելույա, հալելույա, օրաբալա շեյամ դերաբիդու դու շոբիդու ֆեյամ դե, օրաբալա շեյամ դերաբիդու դու շորոբիդու ֆեյամ դերաբալա շեյ, օրաբիլալա շորոբիդու ֆեյամ դերաբիդու շորոբիդու ֆեյամ, հալելույա Տերս, հալելույա, ներիր Տեր, որ ինչ որ բաներ են կարել անցած տարվա մեջ, որ թողել ենք մեր ընկերոջը նեղ պահին, չեն գիտակցել, կարևոր ենք մեր անձը, Տեր, ներիր մեզ, խնդրում եմ քեզ, ներիր մեզ, որ չենք արել այն, ինչ որ դու արեցիր մեզ համար, Տեր, որ բաց ենք թողել հարմար պահը դիմասին ծառայելու, ներիր մեզ, Տեր, ներիր, որ գուցե անցած տարվա մեջ ինչ որ մեկին ծառայել ենք եւ դա երեսով ենք տվել, անգիտակցաբար, Տեր, ինչ որ մեկին լավ բան ենք արել ու դա անընդհատ շեշտված, լարված պահել ենք, որ հիշի, չմոռանա, Տեր, խնդրում եմ, իրեն նման բան ենք արել, ներիր մեզ, Տեր, թող քո հանգստությունը գա, ինչպես դու հանգիստ քո աշակերտների ոտքերը լվացար, իբր թե ինչ կա դրա մեջ, այդ խաղաղությունը, հանգստությունը թող մեր մեջ գա, իբր ինչ կա դրա մեջ, որ մենք զոհենք մեր անձը մեր սիրելիի համար, մեր գումարները մեր սիրելիի համար, մեր ժամանակը մեր սիրելիի համար, մեզ մեր սիրելիների համար, ինչ կա դրա մեջ, այդպես մոտենանք, Տերս, հալելույա, մենք այդքան մեծ արժեք չտանք դրան, Տեր, միայն դու տաս արժեք, Տերս, այդ հանդիպման ուրումը դու տաս արժեք, Տերս, հալելույա, հալելույա, Տեր ջան, հասունացրու մեզ ավելի շատ, այս 2019 թվականի օրերը թող հասուն անցնեն, Տեր, թող քո պարգևներով լեցուն անցնեն, Տեր, թող քեզ լսելով անցնեն, քո ձայնի մեջ ապրելով անցնեն, Տերս, թող լինի ընտելացում սիրով միայն, Տեր, թող լինի պատասխանատվություն իրար նկատմամբ, տանել այդ պատասխանատվությունը փառքով, Տեր, հալելույա, հալելույա, չվախենանք, Տեր, իրար համար ծառայել, չվախենանք իրար դռներ բացել, չվախենանք տանել մեր կողքը նստածել եւ ասենք աշխատի, չվախենանք իրար համար զոհեր արել, Տեր, չվախենանք, հալելույա քեզ, Տերս, օրաբալա շեյամ դերաբիդու շորովիդու ֆեյամ դերաբիդու շորովիդու ֆեյամ, հալելույա քեզ, Տերս, հալելույա քեզ, Տերս, ու չսպասենք, որ պիտի ընդունվենք, չսպասենք ոչ մի մարդուց, որ պետքա փառավորի մեր մեծ անունը, այլ սպասենք, որ նրանք պիտի կտնեն քեզ,
քո փեշերից եւ մեր վարձը կլինի հենց դա Տերս, որ տեսնենք որ կպած են քեզ քո փեշերից, պատասխանատվություն են գրում այլ մարդկանց համար Տեր, ոչ թե իրանց անձերը մեծարվում է, այլ քո անձն մեծանում նրանց կյանքի մեջ Տեր, հալելույա Տերս, հալելույա, թող նոր փուլ ոտնակոխենք այս տարի, նոր հասունության փուլ, նոր ձևով, նոր ոճով ծառայենք միմյանց եւ քեզ, քո եկեղեցուն եւ քո մարմնին Տերս, հալելույա, հալելույա Տեր ջան, փակ պատի գույցուն քեզ, վերցու բոլոր փարքերը քեզ Տերս, հալելույա քո սուրբ անվանը, դու արժան ես Տեր, ու մենակ դու ես արժան բոլոր տիպի, բոլոր տեսակի փարքերի, խոնարհեցնում ենք ոգի հետ առջև բոլոր փարքերը Տերս, ընդունիր Տեր, ընդունիր, խնդրում ենք, ընդունիր Տերս, հալելույա, հալելույա, եւ օրտում ենք ամեն մեկին, ով այստեղ կանգնածա Հիսուս Քրիստոսի անունով, օրտում ենք քեզ Աստծո ժողովուրդ, Աստծո մարդ, անհատական Աստծո մարդ, օրտում ենք քեզ, ինձ տված իշխանությամբ եւ զրույցամբ իջեցնում եմ տիրոջ օրտությունների ամպը քո վրա, քո տուն, քո ընտանի, քո սրտի մեջ, քո սիրտը փոխարինում եմ, իմ սիրտը փոխարինում եմ Աստծո սրտի հետ Հիսուսի անունով, մենք այս տարի մի ուրիշ տեսակ ենք, մենք այս տարի մռնչացող առյուծ ենք, անվախ, չենք վախենում ոչնչից ու ոչ մի բանից, միայն մեր Տերից, միայն մեր Տերից, ոչ մի բանից, ոչ մեկից, միայն մեր Տերից, եւ ոչ մեկ երկրի վրա, ոչ մի թշնամի եւ ոչ մի դեր, ոչ մեկ չի կարա խանգարի, որ մեր երազանքները իրականություն դառնան այս տարի, ոչ մեկ չի կարա խանգարի, որ մեր ծառայենք միմյանց, ոչ մի գաղափություն, ոչ մի կողքի ինչ-որ անհանգստություններ շնչավոր մակարդակի, ոչ մի բան չի կարա խանգարի, որ մենք լիարժեք տրվենք, ինչպես Տերը մեզ տրվեց Հիսուսի անունով, օրդում եմ քեզ, քո տունը, քո ծնողներին, քո քո երեխաներին, քո երեխաներին, քո ամբողջ ընտանիքին, քո ամբողջ շարավիղը, ով որ դու հիմա քո սրտում ունես, օրհնում եմ Հիսուսի անունով, եւ գրված ամ օրհնես օրհնվի, մեր բաբար օրհնված արդեն, հալելույա, Տեր թող քեզ շատ խիստ օրհնի, ակտիվ լինենք հրաշալի ծառայությունների շաբաթներ ենք ունենում, ակտիվ լինենք ծառայությունների մեջ, ներկա լինենք աղոթքի ծառայությունների առավոտյան երեկոյան, շատ հրաշալի ուրբաթույր արդեքս պետք կա, կա ակտիվ լինի կողոր սրտում կանչ ունի թող գա, նվագի, երգի, երկրպագի, փառաբանի մեր հրաշալի տիրոջը, նա արժանը, ունեք ծառայողականներ, ինք շատ տիրոր է մեզ ծառայում ամեն հովիվը, հրաշալի խոսքեր ա, որ լսում եմ, օրհնվում եմ, անպայման եղիր օնլայն, օֆլայն մի եղի, Տերը թող քեզ շատ խիստ օրհնի, կհանդիպենք հաջորդ ծառայությանը, ամեն։